դոկտիտ ու մեկ առաջին դրատվականը՝ տաղավարո Մարտուր Ղավեկյանն է։ Բարևձե՛ս։ Մոսկվայում Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների համատեղ ասուլիսի ընթացքում Սերգեյ Լավրովը համաձայնություն հայտնել է Հայաստանի վարչապետի այն դիտարկմանը, որ Արցախի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ-Բաքու երկխոսությամբ։ Այստեղս Լավրովի պետք է հասկանալ, թե ինչ ворակ կարող է ունենալ դրա ընթացքում ձեռքբերվելիք պայմանավորվածությունները։ Լավրովը այդ համատեքստում հիշատակել է Կիևի այդպես կոչված Մինսկյան համաձայնությունները կամ Կոսովոյի եւ Սերբիայի միջև տասնամյա վաղեմության համաձայնությունը Կոսովոյի սերբական շրջանների բնակիչների իրավունքների առնչությամբ։ Ըստ Լավրովի դա མ་йրենի լեզվի իրավունքն է, դրանով աշխատելու ու սուսցանելու իրավունքը, կրոնին մշակույթի իրավունքը, տեղական ինքնակառավարման իրավունք, իրավունքը, նաեւ հայրենակիցների հետ հատուկ տնտեսական կապերի իրավունքը, որը դոմբասի դեպքում ռուսաստանի հետ էր կոսովոյի սերբերի դեպքում սերբիայի ըստ այդմ արցախի պարագայում խոսքը հայաստանի հետ հատուկ տնտեսական կապերի մասին է համաձայն լավրովի գնահատականների ըստ նրա այդ ամենն այդքան էլ բարդ չէ եթե ປար կեշտ են իրականացնողները ինչի մասին է լավրովի բազմիմաստ ակնարկը կամ ու՞մ է այն ուղված հայաստանին թե ադրբեջանին Հարցի պատասխանը կփորձեմ տանալ։ Ազգագրագետ Օրբելի վերլուծական կենտրոնի ֆորցագետ Արտակ Խաչատյանիցում ցուրտողանում եմ շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Եվ Փարմ Խաչատյան հասկանանք, ինչին մասին է Լավրովի բազմիմաստ, ակնարկը եւ որ կողմին այն ուղղված ամեցեք։ Շնորհակալություն։ Ճիշտ նկատեցիք, որ Լավրովի հայտարարությունները եւ շտադրումները բավական բազմիմաստ են եւ բազմաշերտ, եթե փորձենք հերթականությամբ գնալ։ Իրականում կարծես թե Լավրովի հայտարարություններում եւ տեքստերում որոշակի փոփոխություններ նկատվում, եթե փորձենք բերի հիշել նրա վերջին հայտարարությունները, ը նաեւ Ռուսաստանի դեր քրոշման մասին, որ Արցախի հարցը պետք է ողնել հետագա սերունդներին այստեղ լավրովը գնահատելով տարածաշրջանային եւ նաեւ միջազգային աշխարհակական փոփոխությունների դրամաբանությունը կարծես թե փորձում է վերադասավորվել, վերադիրկավորվել եւ եթե նախ կինում խոս մեր արցախի հարցի հետագակարքավիճակը ցերումներին թողնելու մասին, այդ պիսով նաև հրապարակելով պահպանելի մոդերատորությունը արցախի հարցում, վերահսկողությունը եւ ըստ այդմել նաև ներկայությունը հարավային Կովկասի դերածաշժանում, ապա տվյալ դեպքում շեշտադրումները փոխվում են եւ այստեղ մի կարեւոր շեշտադրում կա։ Եթե նախ կինում լավրովը խոսմեր, որ պետք է դա թողնել ցերումներին կարկավիճակի հարցը, այս պիսով Արցախը մնում էր մեջտեղում։ Ենթատեքստերում կարծես թե պապ չէր բարձրաբանվում, արդյոք Ռուսաստան դիտարկում է Ղարաբաղը դի ադրիբիջանի մաս թե՞ չէ։ <hans> Այսինքն, այս փիտալ ներդրումների տեղեր կարող էին կունենալ, ապա երեք վայր հարցազրույցում նա կարծես թե առուգակյուր են շեշտադրում է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան կազմի ճանաչելու Ռուսաստանի դիրքորոշումը, որովհետև երբ որ նա համատիության անցկացում Կոսովոյի եւ Սերբիայի կարգավիճակների մասին, նաեւ Դոնբասի հետամատությունները կարծես թե նա Էսգուարներ տանելով անուղագյուր են ընդունում, որ Լեռնային Ղարաբաղը պահպանում, բայց ում կազմում։ Հայաստանի Հանրապետության կազմը, իհարկե, որ Լեռնային Ղարաբաղը անկախություն չունենալու նման կարգավիճակի հնարավորություն, քանի որ բնակչության մեծամասնությունը ամբողջովին հայերեն եւ այս դեպքում արդեն տրամաբանությունը ᱩշում է որ Լավրով խոսում է Ադրբեջանի կազմիկ նավարություն տրամադրելու մասին սա այս առումով իհարկե կարեւոր փոփոխություն է իհարկե կարող են հակադարձել որ Լավրովը եւ նաեւ Ռուսաստան դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հատկապես 2020 թվականի սեպտեմբեր-հոկտեմբերյան պատrazմից հետո մեկ անգամ չէ որ բարձրաձայնել եմ որ միջազգային հանրություն միջազգային իրավունքի համացանին Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կազմում է այդ հանդերց բանակցային գործընթացում եւ նման հանդիպումների ժամանակ արցོས་թե առաջին դեպքն է որ Լավրով նման ճշտադրումները կատարó և որոշակյոն են եթե փորձենք դիտարկել նա ասած ներինքնավորության մասին լեզվի մշակութի Իռռ, պահպանություն, սեփական լեզվով նաև վարչարարության իրականացում։ Լավրովը կարծես թե խոսում է ավելի շատ մշակութային ինքնավարության տրամադրելու մասին եւ իհարկե պետք է շտապել Լավրովի այս հայտարարություններից եւ տեքստերից կոնկրետ եզրահանգումներ կատարել, սակայն եթե Լավրովի նոմատեքստերը հետագայում արդեն ամրագրվում են որպես ռուսաստանյան տնտեսական դիրքորոշում կարող ենք պայմանական խոսել այսպես ասած լավրովի պլանի լավրով պլան երկուսի արդեն իրագործվում է այո իհայտ գալու մասին եւ արդեն ժամանակ ցույց տա թե այդ պլան ինչքանով է բռնելու միջազգային աշխարհակական հարաբերությունների քննություն իրականում այսինքն կարող ենք ասել որ լավրովը Կարկավիճակը դիտարկեց լեզվի եւ մշակութ մշակույթի հա մակարդակում այո լավրովը կարծես թե անտեսեց այն հանգամանքը որ լեռնային Ղարաբաղի հանրապետությունը դեռևս 91 թվականից շարունակ զբաղված է եղել նաև թեկուս ճանաչված այնուհանդերձ պետական ինստիտուտներ ունեցող պետականության կառուցմամբ կառուցմամբ հարցականի տակ դրած նաեւ այո, կարծես թե շրջանցից չնկատեց եւ խոսեց զուտ մշակութային հինգնավարության տրամադրման մասին, ամեն ինչը հանգեցնելով դրան։ Իհարկե Հայաստանի Հանրապետության ներկայդիր քրոշումը առավել այն հարցերը են գրկում, եթե հաշվի առնենք, որ խոսում է լեռնային Ղարաբաղի հայցյան ամբողջական իրանքների մասին, իհարկե դեռes դեռes հստակեցումների տեղ կարող է տալս այդու հանդերս ավելի լայն ընդգրկում ունի քան լավրովի նշած մշակութային հնդավարության տարերը հը այսինքն կարելի ասել լավրովը խոսում է այն պատկերացումների mass-ին, որի շուրջ պետք է խոսեն, բանակցեն ստեփանակերտն ու բաքոն վորոշակիորեն կարծես թե այ այ շրջանակի տրամադրում թե ինչի շուրջ պետք է խոսեն, բանակցեն։ Այդուհանդերձ կարծում եմ դա համապատասխան ձևա ձևաչափը գտնելու դեպքում Ստեփանակերտի եւ Բաքուն պետք է քննարկեն ոչ միայն այդ հարցերը, այլ նաեւ ավելի լայն հարցերը, որը չենք կարող շրջանցել այն հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ունի ինստիտուցիոնալ պետական համակարգ, որը թեկուզ բազմաթիվ բաստողները այնու anderց գույսուննի եւ հենց էս հանգամանքն է որ տասնամյակներ շարունակ ադրբեջանի անհանգստացրել է ճակերտների մեջ իհարկե նաեւ խորտան շրջանում եւ որ լեռնային Ղարաբաղը միգրեց վեց ադրբեջանի գազում հենց հանգարուց հանգամանքներից մեկն էր որի ի տարբերություն ադրբեջանի լեռնային Ղարաբաղը դեռևս միջև ադրբեջանի գազմիկ նավարժում ստանալը ինքը ուներ կայացած արդեն վորոշակյոր ինստիտուտներ, պետականության առումով դա նաև ինստիտუციոնալ պատմական հշողություն է եւ ներկայում եւ ներկայումս այդ ժառանգությունը անտեսել ուղակի հնարավոր չէ։ Ինչքան էլ որ Լավրովը կամ նման մակարդակի գործիչներ փորձեն որոշակյորի շրջանակ տեղադրել այդտեղ եւ մեկ այլ տեսանկյուն է ստեղել դիտարկել։ Իվերչո ալաբրովի այդ հայտարարությունները կարծես թե փորձեն նորից արևմուտքի առաջարկությունների եւ արևմուտքի բանկացային հարթակների հետ որոշակիրը մրցunak ինչ-որ բան առաջարկել բանկացող կողմերին այսինքն դա համորված ահվելի դեպցիկ եւ համապատասխան միջազգային բարապաշարին համապատասխան դարերով եը վեสดեպքում համանձին են մենք այդ կարծես հարց է առաջանում Ա, այս քննքի վերաբերյալ ինչ դիռկորոշում ունեն միューズ դերակատարները այստեղ խոսքը արևմուտքի միացյալ նահանգների եւ բրյուսելի մասին ինչեոր նրանք են այս ընդցքում խոսում բաքվի եւ ստեփանակերտի երկխոսության մասին Ա, այս կերպ ռուսաստանի արտգործնախարարը մարտահրավեր է դնում արևմուտքին միացյալ նահանգներին բրյուսելին Երկրորդը դրոշակի հարցը ինչպես կարելի է դիտարկել արդյոք Մարտահրավեր թե՞ Մարտահրավերից բաց կարելի է դիտարկել նաև בורոշակյորեն արևմուտքի առաջարկած հարթակների եւ շեշտադրումների հետ ինչ որ մրցունակ ինչ որ ենք բան առաջարկել, որովհետեւ եւ որ Լավրովը եւ ռուսական դիվանագիտությունը խոսում էր, որ պետք է տողնել սերունդներին, դա բավականին այսպես ասած անկայուն եւ շատ հեռանկար էր խոստանում կողմերին, որովհետեւ թե ադրբեջաններ դրանից որ չբավարարված մնալու եւ նաեւ հայկական կողմի համար եւս կարող են հարցեր առաջանալ, որովհետեւ ի վերջո ճلولացակամ արդությունը, մխացող հակամարտությունը հղի է հետագայիմ նորից նոր թափով, նոր ողգնությամբ եւ ծավալներովanth արցակվելու եւ ծավալվելու եւ այս դեպքում արևմուտքի առաջարկած բանակցային այդ ամբողջ տրամաբանությունը շեշտադրումների համար հետ զուգահեռ Լաբրով փորձում է այսպես ասած տեղավորվել այդ գնացքում, հա, այսպես որպեսի կողմերի համար առավել առարկայական եւ քննարկելի խոսելիք ինչ որ առարկայական բաները առաջարկվի եւ այս արմով հա Ռուսաստան դերակատարություն դերևս པարշը արդյոք այդ առաջարկները Ռուսաստանը կարող է առաջ տանել բանակցություններում եւ որպես մոդերատոր կարողնա արդյոք կողմերին բերել իր առաջարկի շուրջ բանակցությունների որովհետեւ նա ճնայած ռուսաստանը տարածաշրջանում այսպես ասած գետնի վրա ավելի շատ նկայացություն ունի այդու հանդերձ արևմուտքը բանկացությունների հակամարտությունների կարգավորման եւ ամենակարևորը հակամարտությունների միջամտության եւ շնորհության շատ ավելի լայն փորձ ունի, պատմություն ունի, քան ռուսաստան դաշնությունը։ Իհարկե ինչպես հաջող այնպես էլ անհաջող այդ ու հանդերձ պատմություն ավելի հարուստ հա է քան Ռուսաստանի դեպքում եւ գիտեք դատկանշական է որ մոսկվայում հայաստանի եւ ռուսաստանի արտգործնախարարների հանդիպման օրը կամ միգուցե հանդիպման ժամերին ասուլիսի ընդաձքում ադրբեջանի արտգործնախարարը մեկնում է բրյուսել իսկ այդ ընդաձքում նաե վերահաշվազրույցը տեղի ունենում հայաստանի վարչապետի եւ ԱՄՆ պետքարտուղար բլինքենի միջեւ սրանք արդյոք պատահական զուգադիպություններ են։ Ահա ընդհանրապես դիմանագիտության եւ քաղաքականության մեջ պատահականություններ գրեթե չեն լինում։ Ա դա շատ տրիվիալ եւ բարձ կարծես թե օրնաչապություն է։ Այդուհանդերձ Լաբրովի շեշտադրումները խոսում են նաև հենց այդ մասին, որ Ռուսաստանի Դաշնությունը շարունակաբար փորձում է ամենատարբեր ձևերով իր ներկայությունը այդտեղ զգացնել տալ եւ Արարատ Միրզյանի Մոսկվա այցը եւս կարեւոր էր, ոչ նաեւ այլ Արմով վերջերս հատկապես նկատվում էր հայ-ռուսական հաբերությունerum աջող լարվածության մասին, նաեւ տարանկալումների մասին նա հիշենք թերևս մարիա զախրովայի վերջին 3 շեշտադրումները վարչապետի հայտարարությունների վերաբերյալ եւ այս արմով իրավիճակը շարունակաբար ուժգնանալով ինքնիս քաթաման կարիք ուներ որովհետեւ այդու հանդերձ ինչպիսի հարաբերություններ են լինեն, ինչպիսի տարընթերցումներ են լինեն, այդ նոհանդերց խոսակցությունը պարտադիր է, խոսելը պարտադիր է եւ ինչպես Ադրբեջանի հետ, այ այնպես էլա Ռուսաստան դաշնության եւ ցանկացած կողմի հետ, որի հետ հարաբերություններում ասելիք կուտակվում է։ ըհը և ես կարծում եմ որ դա այդ շահագրգռությունը երկու կողմանի էր ինչպես Հայաստանի Հանրապետության կողմից, այնպես էլ Ռուսաստանի Դաշնության կողմից խոսելա եւ պա, պարզաբանումներ տալը եւ տարածաշրջանում ճնայց ուկրաինական հակամարտության ներկայ իրավիճակին որ միջազգային անդրյուստյան ուշադրության հիմնական առանց կա ռուս-ուկրաինական հակամարտությունը այդուանդերց իհեմ կարծում որ մեր տարածաշրջանը երկրորդ երկրորդական կամ երրորդական նշանակություն պետք է ունենա, որովհետեւ շատ լավ անկառուղ կա նաև արեմուտքում եւ միջազգային մնացած դերակատարների մոտ, որ մեր տարած մեր տարածաշրջանը կազմում է այդ ընդհանուր աշխարհակական ցանցի մի մասը, հետ խորհրդային տարածաշրջան փոշվածը, որ կարծես թե արդեն ներկա տրավմաբանության եւ աշխատակական փոփոխությունների հետեւանքով դաթարում է արդեն լինել եւ ալվել հետ խորթային տարածաշրջան իր աշխատային քաղաք կան եւ մնացած բաղադրիչներով Արարատ Միրзоյանի այդ հանդիպումից հետո Լավրովը հայտարարեց, որ իր տպավորությամբ եկել են արկայ իրավիճակը նորմալ հուն վերադարձնելու շուրջ համաձայնություն և զանգ միացալ նախագներից միգուցե գլինկենը փորձել է Նիկոլ Փաշինյանից հասկանալ թե Լավրովն ինչ համաձայնության մասին էր խոսում դա ընթված դիվանագիտության մեջ ընթված նորմալ երևույթ է եւ որ տվյալ իրավիճակին եւ իրադարձություններին մասնակից բոլոր կողմերը կարծես թե հիմնականում տեղեկանում են ինչը բանակցվել կամ ինչը գոնե ինչի մասին է, է խոսակցություն ընթացել, հա? Այդ դեպքում Բլինքենի զանգը եւ նաեւ Վարչապետի գրոմից ամենայն հավանականությամբ Ռուսաստանի արտաքին քարահարության այդ բանակցությունների մասին տեղեկ պահելը նորմալ երևույթ է։ Եվ այստեղ իհարկե Կարևոր է թե ինչ շեշտադրումովը ու Բլինքենը ունեցել հրաժարությունը աշխասարութիան պաշտոնական հաղորդագրության մեջ նշվում է որ Բլինքենը վերահաստատել լաչինի վիճակը առհապա բացելու ամերիկայ մյացյան լագնի դիրքորոշումը եւ ա, սա զուգահեռ կնում է արելակ Մերզունյանի լավրով հանդիպմանը որի գլխավոր վստահեմ խոսակցության առանցքներից մեկը նաեւ հենց իրավիճակն է լաչինում Եվ այստեղ կարծես թե մենք ունենք այսպես արնողակիորեն կոնսենսուս, որ եւ Միացյալ Նահանգներն է արդյոք իր բե դեպարտամենտ ղեկավարի շուրթը վերահաստատում այդ դիրքորոշումը եւ նաեւ Լավրովը շեշտում է որ բանակցություն են ցածել այդ արմով այդու հանդերձ մի փոքր լավրովի շեշտադրումները կարծես թե հերթապա հայտարարություն տպավորಿಸುತ್ತ են թոնով որովհետև երեք համշարակ Ռուսաստան դաշնության դիվանագիտական խորհovacները աշնաթա ժողովակներ շեշտում են որ ինտենսիվ բանակցություններ են ընդնանում լաչինի բլոկադան բացելու արմով ես արմով մի փոքր վերապահում վերապահում կարելի է ունենալ Ռուսաստանի արմով որովհետև եւ որ խոսում ես ինտենսիվ բանակցությունների մասին եւ այդ ինտենսիվությունը որեւե առարկայական մարմնացում չունենում, արդեն կարող են հարցեր ունենալ այդ առումով։ Միրզոյանը բոլոր խնդիրների մասին բարձրաձայնեց։ Իհարկե դժվար է մի հանդիպման տեսակում բոլոր խնդիրների մասին տարողունակ բանակցություններ ունենալ եւ բարձրաձայնել, այլ այո հանդերս կարծում եմ որ հայաստանի արտգործնախարարը բարձրաձայնել է ներկայումս հայաստանի համար առավել քան կարևոր խնդիրները եւ մարտահրավերները, որոնք քնարկելու եւ լուսման ուղիների քննարկուի շուրջ պետք է տեղյունանալ այդ խոսակցությունը կարծում եմ առայժմ կարևոր շեշտադրումները որոնք հանրային շրջային արվել են եւ երեք Միրзоյան Լավրով հանդիպումից հետո որոշ քաղաքագետների եւ լուսաբանների megenabanutyunerin eizan utanum նրանցից շատերը հատկապես Լավրովի հայտարարություններից հետո եւ կոնկրետ խնդիրների շեշտադրումներից հետո նոր эскалаցիայի հավանականությունը չեն ծածարում։ Նոր эскалаցիայի հավանականությունը չի ծածարվում այժմանակ եւ որ որևէ հանդիպում չի լինում։ Իհարկե նոր էսկալացիայի հավանականությունը հավանականությունը բացառված բացառման միտված քայլերին եւ որ հանդիպումներ են տեղ ունենում խոսակցություն քննարկում է լինում եւ լավրովի շեշտադրումներն էլ գարցես թե նորបាន ճելա արդեն ավելացնում այդ առումով ըհը եւ parzը որ այդ էսկալացիայի վտանգ ավելի մեծ է եւ որ հիմնական դերակատարներն էլ որebe խոսակցություն չես ունենում եւ ստեղծում է պատային իրավիճակ ես գոնե չեմ տեսնում այնཔիսի շեշտադրումները լավրովի խոսակցության տեքստի մեջ որը ցույց կտար նման այսպես ահա Սարսուեզրակացիների մեկնաբանությունները անելի իհարկե լավրովի խոսքի մեկնաբանությունները հայաստանի ներքաղաքական եւ անալիտիկ շրջաններում մեկնաբանելը ոչ թե միտվածը հենց կոնկրետ նրա տեքստը մեկնաբանելն ու այն նրա տեքստերի շեշտադրումները մանիպուլյացնելը որոշակի քարոշչական ինչ-որ աշխատանք տանել կար շարունակաբար հասարակությանը պահվել պահելեն լարվածության մեջ որովհետեւ Լավրովի տվյալ ստորակետը կամ տվյալ վերջակետը партնակը նման ինչ-որ բան կարծում եմ նման բանդագուշանքները այդքան էլ իրենք մրցունակ չեն, այսպես ասած, որովհետև Լավրովի տեքստերը երբեմն ելել են շատ ավելի բացասական երանգավորումներով եւ շշտադրումներով եւ պատկերացնել կարելի է, թե նման խարوشական եւ փորձագիտական շրջանակներ ինչ-որպեսի արմագեդոնային իեզրակայունությունների կգային այդ Ուtras shurc։ Ուղակի տվյալ իրավիճակում կարծես թե իրավիճակի շրջակցումը հաշվի առնելով փորձում են նաև Լավրովից որոշակի դիվիդենդներ վերցնել տեքստային արմներով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Եսն շարակալ եմ։ Մեր հերոստադի տողն այนิչեսն ամ զրուցվում է ազգագրագետ Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առաջ շար։